սիրելի վարպետ, Հայաստանի 7 հրաշալիք ունի թե չէ մի։ Այո։ Որոնք են դրանք։ Մարտոցի հորինած մեր տարերը եւ մեր հավողը։ Ես ինչ պիտի հավող գրել։ Հա, ինչ։ Նայրի զայան ասել խաղողիչ բարա, չկա թենց բար։ Ինում ասել են հավող, ինքներ այդպես գրում են։ Հավողը գրեք թող սովորեն։ Մարեկացի Անդրանիկը, Թումանյան, Արամ Բաբաջանյանը, հրաշալիքի Արամ Խաչատուրյանը, շատ ունենք։ Օրբելիները որ նայես, գիտես ովքեր են դրանք, ինչեր են արել։ Գուցե մենք ավելին ունենք, քան 7-ը։ Շատ շատ են, այդ հնարավոր չի բոլորին տվել։ Հույսը կարելի է դնել մեր երիտասարդության վրա։ Ելենա ջան, այդ հարցի շատ դժվար է պատասխանել, որովհետև ընդհանուր մակարդակը գիտելիքների, կրթության, բարոյականության, ընկել է ցածր, գնալով ցածրանում, մեջներին ցից տաղաններ կա այդ ճայռների մեջ, բայց իմ կարծիքով դրանք քիչ են և առաջը միանակ չեն ստեղծում, այդ ցավալի միջակությունը գլուխ է բարձրացրել, գրավել է ամեն ինչ։ Միջակությունը սոսկալի ուժ է, աղանդավորականների նման համար, անամոթ, հարձակվող անգրագիտությունը ընդհանրապես դժվար է հաղթել, զորով, ուժով ստիպել, որ վերացնի, թե չէ ինքը մարդը չի զբաղվի դրան։ Ինչը զարկ տվեց դրան, ինչը դրդեց։ Այսպես կոչված դեմոկրատիան, մարդու իրավունքները, նման բաներ, որ եկան Եվրոպայից և մեր ազգին, անհարիր են, այս վերջերս մեկը ինձ հարցրեց, դուք ազատության դեմ եք, ասի այո, ասեց ինչու, ուրեմն դուք դեմոկրատ չ, ասի չէ, բայց ինչու եք դեմ ազատությանը, ասի սիրելիս, ես դեմ եմ այն ազատությանը, որը թույլ է տալիս միասեռական ամուսնություն, ես այդ ազատությանը դեմ եմ, որովհետև դրա դեմ է Աստված, բնությունը, ծովը, անտարը, գետը, դեմ են դրա, դա բնական չի, ես այդ ազատությանը դեմ եմ և ընդհանրապես, ես դեմոկրատ չեմ, ես միապետական եմ, ես համարում եմ, որ ազգերը պետք է ղեկավարեն թագավորները, սերնդե, սերուն, իրար փոխանցելով կրթությունը, գիտելիքը, փորձը, հնարավոր է մեզ մոտ, չէ, բայց իմ երազանք։ Որոնք դեռ չեն կատարվել։ Երենաջան, իմ երազանքները շատ-շատ է ու առաջին հերթին կապված են իմ պատմության, իմ ժողովրդի։ Ես երազում եմ և միշտ կյանքս պետք է երազեմ, որ մեր երկիրը մենք վերադարձնենք մեզ, մեր կորցրած քաղաքները, գյուղերը, մշակույթ, հարստությունը վերադարձնենք մեզ, ես վրացում եք եղերն, 1.5 միլիոն, նախ 1.5 միլիոն չի, շատ-շատ է, հենց դրանից առաջ Ադանայում 30,000 մարդ միանգամից կոտորեցին երիտթուրքերը, այս 500 տարում միլիոններով հայերին կոտորել են, ասում ենք, թե այսքան մարդ, բայց այդքան մարդը տուր է ունեցել, կորցրել ենք, եզ է ունեցել, կորցրել ենք, կով է ունեցել, կորցրել ենք, ոչխար է ունեցել, կորցրել ենք, գոմ է ունեցել, կորցրել ենք, հող է ունեցել, կորցրել ենք, գործիքներ է ունեցել, կորցրել ենք, այդ անհամար, անհամար հարստությունները, այդ պետք է վերադարձնեն մեզ։ Կգա այդ հրաշալի օրը։ Ուզի չուզի պտի գա, հայերը չեն հանդարտվի, չի կարելի որ Արարատը մեր սահմանից դուրս լինի, սերնդե սերնդ երեխան
տղան մեծանում է, դառնում է 6 տարեկան, 5 տարեկան, նայում է սարին, ասում է, ի՞նչ սա, ասում է, մեր Արարատն է, դե գնանք, ասում է, չեն կարող, ի՞նչ սահման, ի՞նչ սահման, երեխեն կատաղում է, իմ թորնիկները, կատաղում է, ի՞նչ սահման, մերն է, չէ, դե գնանք, այսպես անցնելու է դարեր շարունակ, եթե նույնիսկ տեղի, բայց կարծում եմ շուտ կլինի, մեր երկիրը պետք է վերադարձնենք, դա իմ առաջին երազանքն է. Երկրորդ երազանքս այն է, որ հայերը հասկանան, որ պետություն, պետականություն ստեղծելը դժվար գործ է, և մենք դրա փորձը վաղուց մոռացել ենք, ես ուզում եմ, որ վերադառնան այդ ավանդույթներին. Ես գնացել էի ընտրության, շատ վատ եմ, դժվար եմ քայլում, տղաներն եկան, ինձ օգնեցին, այնտեղ հարց են տալիս իրեն. Ինչու եկաք, ասում բուն, ես չեմ, ես հայ մտավորական եմ, հայ քաղաքացի եմ, ես չեմ կարող չմասնակցել այս մեծ, ամենամեծ արարողությանը, առաջնորդի ընտրությանը, ուրեմն ես քաղաքացի չեմ, ուրեմն ես հայ չեմ, ուրեմն ես չեմ կառուցում պետականությունը, իսկ պետք է ասեմ, որ 90% մտավորականությունը հայ, անտարբեր հարց է նկատում. Լավ ասում եմ, առանց ինձ էլ կան, այդպես չի լինի ապրել, մեր ապագան ես ընտրում, գնա կովզածին ընտրի, գնա մի ալարի տծույտ բամբասող տներում, խոհանոցներում բամբասող մտավորականությունը։ Ձեր փիլիսոփայությունը, մեկ բառով։ Իմ փիլիսոփայությունը Քրիստոսին մոտիկ փիլիսոփայություն։ Ես համարում եմ, որ ավելի բարձր բան, քան Քրիստոսի ավանդները, պատվիրանները, մարդկությունը չի ստեղծում։ Ինչ է երջանկությունը։ Երջանկությունը երանաժը։ Հետեյալ է, մի տեսակ չի լինում, չէ՞ դա։ Եվ մարդիկ տարբեր են, մի մարդու համար գիրք կարդալը երջանկությունը, մյուս մարդու համար կուշտ լինելը երջանկությունը, մի մարդկա սիրուն հագնվելու, ցետո իրեն երջանիկ ես գում, մարդ էր գա ոնց որ ուզելը, էլի երջանիկ ես գում, կարևորն է, որ ընգրես քո տեղը, եթե գյուղացի ես, մնաս գյուղ, եթե արեստավոր ես, մնաս քո արեստի մեջ, եթե քաղաքացի ես, մնաս քաղաքի մեջ, ես օրինակ ասում եմ, ի՞նչ ժամ կներ, մի 20-30 տարի առաջ, ես բոլորը սկսվեր, ես զբաղվեի գյուղատնտեսությամբ, որովհետև իմ արմատները խորքերից, դարավոր խորքերից կապված են հողի հետ, երկրագործության հետ։ Ուտեն ես ձեր տաղան այդեղից է գարս, որ բնությունից չեք հեռացել։ Ինչ է հրաշք առասերը։ Ծարը, որ ծաղկում է, վարդը, որ ծաղկում է հրաշ չի, գնաց եք անտարում նստեք, ինչքան հրաշ կա, կծովի ապին նստեք, ամեն ինչ է հրաշք է։ Հրաշքը կողքներիս ամեն տեղը, կինարմատը հրաշք է, երեխան հրաշք է, հայր ունենալը հրաշք է, մայր ունենալը հրաշք է, քերի ունենալը հրաշք է, տատ, պա, այդ բոլոր հրաշքներ է, ուղղակի մարդը չի հասկանում, որ Աստված իրեն ամեն ինչ տվել է, այլ որևէ բանի պետք չձգտի, բայց դրա հետ միասին ես օրինակ մարդ եմ, որ հավատում եմ հեքիաթներին, հիմա այդ որ մի հատ հեքիաթ պատմեմ, շատ մեծ ուշադրությամբ կրեց, մենք պետք չկորցնենք այդ հատկությունը, հեքիաթը լսելու, հավատալու։ Այո, մենք ի վերջո մանուկ ենք մնում, մեծ մանուկներ։
թատրոնի վիճակը։ Ընդհանուր առմամբ նորմալ է։ Բայց համաշխարհային ճգնաժամ է թատրոնում։ Եվ կինոյում է համաշխարհային ճգնաժամը, չունենք մեծ առաջվա նման մեծ թատերագիրներ, ՅՈՒՆԵՍԿՕ, Արթուր Միլլեր, Էդուարդո Ֆիլիպպո, Վամպիլա, Ռոզով, չունենք, նրանք էին ստեղծում թատրոնը, նախ և առաջ թատերագիրն է, հիմա այդտեսակ մեծություններ չկա, թեմաները մանրացել են, կինոյի թատրոնի հերոսները մանրացել են, փոքրիկ խնդիրներ ունեն, ում հետ քնեց, ում հետ սուրճ խմեց, ում բամբասեց, մարդ չկա բեմի վրա, այսինքն չկա այն թատերագիրը, որ գրի մեծ մարդու մասին. Այդպիսի բաներ պատմության մեջ լինում են, անկումներ լինում են, բանը նրանում է որ, բանը հեն է որ, բանը նրանում է չի կարելի ասել, այդ ասել բանն են է, բանն են է որ, ժամանակ առ ժամանակ մարանում են այն արժեքները, որոնք շնորհիվ մենք ասել ենք այսօր, եթե չլիներ վերածնունդը միջնադարյան, դրանից հետո եթե չլիներ այն կուլտուրան, որի ստեղծվեց, որի շարունակությունն է լավ չէ, ճարտարապետության, երաժշտության, այդ տվեցին Բեթհովեններ, Մոցարտներ, մեծ-մեծ գրողներ, Դանթեներ, դրանց վրա հենված լինելով մենք կարողացանք այսօրը ասել, և մորանալ դա, նշանակում է դու էլ չես տորնելու քո հետքը, պետք է նայել առաջ գնալու համար, բայց երբեք չմորանալ անցյալը, որտեղ նա է սնում, նա է ուշ տալիս, նա է ոգևորում։